Արդեն երկու օր է հայ հասարակությունը ցնցված է Ադրբեջանի կողմից հրապարակված տեսանյութից, թե ինչպես են գնդակահարվում հայ ռազմագերիները։ Ժողովուրդ օրաթերթ այս առնչությամբ կրկին հիշեց ջերմուկներ թափանցած այն խմբի մասին, որի վերաբերյալ հայտարություններ էր արել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանն ու Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Կան ներթափանցած 1-2 խումբ այս պայդրությամբ, որոնք որ հիմա որոնման աշխատանքներ են տարվում և դրանք դուրս կմղվեն կամ այդ հարցը ռազմական առումով կլուծվի և ենթադրում եմ, որ շատ արագ։ Գերագույն շտաբի պետը մասնավորապես դիվանագիտական ներկայացուցիչների հետ ջերմուկ կատարած այցի ժամանակ սեպտեմբերի 16-ին նշել էր. Միայն մեկ խումբ, որը կտրված է ստորաբաժանումներից, գտնվում է այդ բլրի գագաթի վրա և կենսունակության տեսակետից, եթե հակառակորդի այդ խմբի սնուցում չլինի, թե սննդով, թե ջրով, հատուկ պատրաստված ստորաբաժանում լինի, ապա մի քանի օրվա ընթացքում նրանց ռեսուրսները լրիությամբ կսպառվեն և ստիպված կլինեն այդտեղից դուրս գալու։ Արգնուր ԵՄ-ը դիմեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարություն պարզելու համար այս խումբը գնաց, թե ոչ, սակայն մեզ պատասխան այդպես էլ չտվեցին։ Փորձեցինք անգամ գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանից պատասխան ստանալ, սակայն դա էլ չհաջողվեց։ Արգնուր ԵՄ-ի Պաշտպանության նախարարությանը մոտ կանգնած խիստ հավաստի աղբյուրները փոխանցում են։ Հայաստանն ներթափանցած ադրբեջանական զինված խումբը այսօրերին անփորձանք հետ է գնացել Ադրբեջան։ Ստացվում է, մեր երկրի զինվորներին Ադրբեջանը շարունակում է գերեվարել, գնդակահարել հենց մեր սուվերեն տարածքում, սակայն հայկական կողմը թողնում է, որ մեզ մոտ շրջափակման մեջ գտնվող ադրբեջանցի զինծառայողները անարգել վերադառնան Ադրբեջան։ Ի վերջո, կարող ենք նրանց գերեվարել ջերմուկի մատույցներում, փոխանակել մեր գերիների հետ, սակայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ոչ միայն չեն ոչնչացրել մեր տարածքներ թափանցած հակառակորդի, ինչպես պահանջում է Հայաստանի Հանրապետության զինվորական կանոնադրությունը, այլև թողել են անարգել հետ վերադառնան իրենց երկիր։ Ինչ է սա, եթե ոչ պետական հանցագործություն։